Միացյալ Նահանգները որոշակի դադարից հետո ակտիվացել է Երևանի և Բաքվի միջև խաղաղության պայմանագիր ստորագրելու գործում, կողմերին հիշեցնելով ամերիկյան կողմի աջակցության մասին։ Ադրբեջանին և Հայաստանին ուղված ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի բաց նամակ ուղերձը Բաքու և Երևան էր բերել ԱՄՆ նախագահի հատուկ օգնական և ԱՄՆ ազգային անվտանգության խորհրդում Եվրոպայի գծով գլխավոր տնօրեն Մայքլ Քարփենթերը։ Բայդենի երկու ղեկավարներին հղած ուղերձները բովանդակային մով նման են։ Երկու դեպքում էլ ԱՄՆ նախագահը հորդորում է ամբողջացնել խաղաղության պայմանագիրը ընթացիկ տարում, խաղաղության պայմանագրի չհամաձայնեցված կետերում, առաջնորդվելով փոխզիջումային և հնարամիտ մոտեցումներով։ Թերևս կամի նրբություն։ Ալևին ուղված նամակում ամերիկյան կողմը Բաքվում COP29-ի կլիմայական գագաթնաժողովի անցկացումը լավ հնարավորություն է համարել միջազգային հանրությանը ցույց տալու Ադրբեջանի հավատարմությունը խաղաղության օրակարգին։ Սա գուցե ակնարկ է Բաքվին որոշակի քայլերի ակնկալիքով։ Երևան ու Բաքուն ամերիկյան առաջարկություններին դեռ չեն արձագանքել։ Ուշագրավ է, որ ամերիկյան այս վերջին ուղերձները, որը բերել է Մայքլ Քարփենթերը, հնչում են մի ժամանակահատվածում, երբ մի կողմից Բաքուն սուր քննադատում է Միացյալ Նահանգներին, իսկ մյուս կողմից հաշված օրեր հետո կմեկնարկեն ԱՄՆ-ի նախագահական ընտրությունները։ Այս դեպքում դժվար է ակնկալել, որ Բաքուն կշտապի անցալ ամերիկյան կողմի առաջարկներին։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը շատ սուր էր արտահայտվել Վաշինգտոնի հասցեին այն բանից հետո, երբ հոկտեմբերի սկզբին ամերիկացի մոտ 60 կոնգրեսական դիմել էին պետքարտուղարին Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցներ կիրառելու առաջարկով, որտեղ հաշվի էին առնվում պետության ներսում մարդկանց և ազատ խոսքի հանդեպ իշխանությունների բռնություններն ու սահմանափակումները։ Ալիևը նշել էր, թե պատժամիջոցներ սահմանելու առաջարկությունը իրականում գրվել է ԱՄՆ պետքարտուղարության թելադրանքով։ Խաղաղության պայմանագրի հարցում ամերիկյան կողմի դերի վերաբերյալ ադրբեջանական քննարկումները նույնպես լավատեսական չեն։ Հանրային քննարկումներում հիշեցնում են այն մասին, որ Վաշինգտոնի հարթակը, որտեղ հուլիսին հանդիպել էին Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարներ Արարատ Միրզոյան ու Ջեյուն Բայրամովը, անարդյունք է եղել։ Շատերն այդ երկրում սպասում են նաև Միացյալ Նահանգների նոր նախագահի ընտրությանը, պնդելով, որ այն շատ բան կարող է փոխել միջազգային ասպարեզում, այդ թվում հարավային Կովկասում։ Մոտ ապագայում դժվար է պատկերացնել Բաքվի մասնակցությունը ամերիկյան հարթակում։ Ադրբեջանը շարունակում է խուսափել արևմտյան հարթակներից, ապավինելով տարածաշրջանային ձևաչափերին։ Այդ համատեքստում Ադրբեջանում չեն բացառել, որ Կազանում ընթացող BRICS երկրների գագաթնաժողովին տեղի կունենա Ալիև Փաշինյան հանդիպումը։ Բոլոր դեպքերում Ադրբեջանի դիրքորոշումը խաղաղության պայմանագրի հարցում չի փոխվում։ Բաքուն շարունակում է նախապայմանները առաջադրել Երևանին, միաժամանակ տարբեր հարթակներում խոսելով Հայաստանի մայրօրենքում փոփոխությունների անհրաժեշտության մասին։ Հայաստանի սահմանադրությունը դեռևս ռևանշիստական պահանջ է պարունակում Ադրբեջանի տարածքային ամբողջականության նկատմամբ։ Խաղաղության համաձայնագրի կնքման տեմպը մեծապես կախված է նրանից, թե որքան արագ Հայաստանը կարող է առաջ շարժվել այդ հարցում։ Այս մոտեցման քննադատները, որոնք սանվանում են գործընթացի ձգձգում, պետք է հարցնեն, արդյոք իրենք խաղաղության պայմանագիր կստորագրեն, քանի դեռ իրենց նախկին հակառակորդը հավակնում է իրենց տարածքին։ Նման բովանդակությամբ հոդված է գրել Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմեթ Հաջիևը բրիտանական հեղինակավոր Financial Times թերթում, որը հրապարակվել է հոկտեմբերի 23-ին։ Ադրբեջանի խորհրդարանի փոխոստնակ Զիաֆատ Ազգյարովն էլ հոկտեմբերի 22-ին Միլի Մեջլիսում նշել էր, թե իրենք խաղաղության պայմանագիրը կապում են ոչ թե Փաշինյանի, այլ Հայաստան պետության հետ։ Այդ պայմանագրի հետևում պետք է լինի Հայաստանի ժողովրդի քաղաքական կարծիքը, ասել է վերջինը։ Ադրբեջանցի պաշտոնյաների այս օրինակ հայտարարությունները փաստում են, որ Բաքուն մոտ ապագայում չի պատրաստվում խաղաղության պայմանագիր կնքել Հայաստանի հետ և նորանոր պահանջներ է ներկայացնում։ Բաքուն պարբերաբար բողոքում է նաև Հայաստանի տարբեր պետություններից սպառազինություններ ձեռք բերելու քայլերից, դնում Մինսկի խմբի լուծարման պահանջը, անթույլատրելի համարում Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության գործունեությունը։ Պահանջների այս շարքը կարելի է շարունակել։